Նոյան տապանի հյուրն է բժիշկ Հայկ Մանասյանը։ Պարոն Մանասյան, մենք ձեր հետ այսօր մասնագիտական հարցեր չենք քննարկելու, խոսելու ենք ներքաղաքական իրադարձություններից, քանի որ ես գիտեմ, որ դուք շատ ակտիվ եք, անտարբեր չեք այն ամենի հանդեպ, ինչ տեղի ունենում մեր երկրում, եւ պարբերաբար ձեր Facebook-յան էջով վերլուծություններ եք իրականացնում։ Պաշտոնական քարոզարշավը մեկնարկել է, բայց դրանից առաջ էլ քաղաքական ուժերը ակտիվ հանդիպումներ էին ունենում քաղաքացիների հետ, տարբեր հայտարարություններ անում։ Շատերը այս ընտրությունները համարում են ընդամենը աթոռակռիվ եւ ոչ թե ստեղծված ճգնաժամից ելք։ Դուք ինչ տպավորություն ունեք։ Ցանկացած ընտրություններ կարելի է համարել աթոռակռիվ, որի միջոցով ինչ որ ճգնաժամից ելք ենք ունենում կամ հակառակը ճգնաժամ ենք խորացնում կամ նոր ճգնաժամ ենք ստեղծում։ Այս ընտրությունները վտանգավոր են նոր ճգնաժամերի, հղի են նոր ճգնաժամերով, որովհետև ընտրության ոչ բոլոր մասնակիցներն են, որոնք Հայաստանի ինքնիշխանությունը, պետականությունը համարում են բարձրագույն կարևորություն, բարձրագույն արժեք։ Որոշ զգալի նշանակություն, ռեսուրս ունեցող խաղացողներ, մասնավորապես ֆինանսական եւ զորբայական ռեսուրս ունեցող խաղացողներ Հայաստանի բարօրությունը կարող են տեսնել Ռուսաստանի հետ ընդհանուր պետություն ասվածի մեջ, որը ոչ մի ընդհանուր պետություն էլ չի, այլ եթե լինի այդպեսին, ապա դա լինելու է սովետական միության պես մի բան, որտեղ մայրաքաղաքը Մոսկվան է, ոչ թե լինելու է երկու մայրաքաղաք Երևան եւ Մոսկվա կամ Երևան, Մինսկ, Մոսկվա, այդպես չի լինելու, լինի Մոսկվա մայրաքաղաքով մի քաղաքական միավոր, որը կա, հա, Ռուսաստանն է, դա որ ընդարձակվում է։ Այ եթե դա չլիներ, այս ընտրությունները կարելի էր այդքան լարված չնայել այս ամեն ինչին, բայց սա սպառնում է այդպիսի ճգնաժամի։ Այսինքն հիմա Ռուսաստանը փորձում է Ռոբերտ Քոչարյանով մասնավորապես այդ էպիկենտրոնում Ռոբերտ Քոչարյանը եւ մնացած ուժերն էլ, որոնք պակաս քոչարյանական չեն, այսինքն եթե դա կտեսնենք, եթե նրանք հայտնվեն ազգային ժողովում, երբ որ բոլորը միասին Քոչարյանին թեկնածու կտան վարչապետի, եթե այդպեսին լինի։ Մի քիչ Ծառուկյանը, չնայած Ծառուկյանը ասենց նեյտրալ է խաղում, որպես ինքնուրույն է խաղում, բայց մի քիչ Ծառուկյանը ձայն կտա, միգուցե Վանեցյանը մի քիչ ձայն տա, եթե անցնի ազգային ժողով, քոչարյանական ձայները ինչ որ չափով իրանք եթե անցնեն ազգային ժողով, այնտեղ մի երկու հոգու էլ հնդածս կհավաքագրեն ու կդառնա մի ուղղվածություն, երբ որ Հայաստանը կգնա, Հայաստանը կտանեն դեպի պետականության զրոյացման, պետականության ոչնչացման։ Եթե դա չստացվի, ավելի վատ բան է սպասվում։ Ռուսաստանը չի հանձնվելու հենց այնպես։ Առանց ավերվածության, առանց վնասների Ռուսաստանը այստեղից չի հեռանալու։ Ուրիշ ձևերով են փորձելու այդ, ուրիշ ճգնաժամեր են ստեղծելու։ Դրա միկրո օրինակը Սյունիքում մենք հիմա տեսնում ենք։ Այդ ամեն ինչը Ռուսաստանի հրահրումով Ադրբեջանը արտոնված է չարաճճիություններ անել, որոնք ընդհանրապես զգուշացնում են, որ հայեր խելոք մնացեք, մենք եթե չեք ուզում ձեր պետականությունը կորցնեք, ապա կկորցնեք ձեր պետականությունը։ Եթե ուզում եք պահել ձեր այսինքն պատային իրավիճակ են փորձում ստեղծել։ Հա, կամ տուր պետականությունդ, կամ տուր պետականությունդ։ Եթե չկտաս պետականությունդ։ Բոլոր դեպքերում հայեր մենք խլելու ենք ձեր պետականությունը։ Ձեզ չի հասնում պետականություն։ Այ եթե մենք չունենայինք այս ոգով տրամադրված խաղացողներ ընտրապայքարում, կարելի է այս ընտրապայքարին աթոռակռիվ ասել, ինչ ուզում եք ասեք, բայց սա, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն ասում, շատ լուրջ բան է, շատ լուրջ բան է։ Սա կարա մեր գլխին մեծ փորձանք դառնա։ Լուսավոր Հայաստանը օրինակ կանխատեսում է, որ կարող է լինել ընտրություններից հետո քաղաքացիական պատերազմ։ Լուսավոր Հայաստանը նույնպես կարա ձայն տա Քոչարյանին վարչապետի թեկնածու որպես։ Նույնիսկ եթե վաղը Նիկոլը ձայն տվեց Քոչարյանին, ես չեմ զարմանա։ Հասկանում եք ոնց Հայաստանակենտրոնությունը, իսկ այս դեպքում Հայաստանակենտրոնությունը որն է, հա, ինչն է դժվար ընկալելի։ Տեսեք, բացարձակ անկախություն, այսպես ասած, այդպես որ անկշռության մեջ լինես հնարավոր չի, հա, անկշռության մեջ երկրներ չկան։ Կան գերտերություններ, որոնք խաղում են, իրանք առաջատարն են, իրանց հետ խաղացողներ են ինտեգրվում իրանց խաղի մեջ։ Հայաստանը երբեք
նու երբեք չասեմ, գոնե առաջիկա տեսանելի ապագայում չի դառնալու այն երկիրը, որ ինքն է լինելու առաջատար իր հետ հավաքագրելու է խաղացողներ։ Այսինքն Հայաստանը Ռուսաստանի եւ Ամերիկայի կամ Չինաստանի պես խաղացող չի լինելու։ Եթե ընդունենք, որ նրանք են անկախ տերությունները, Չինաստանը, Իրանը կամ, չգիտեմ, Ռուսաստանը, Ամերիկան, նրանք անկախ պետություններ են, ահա այդպիսին անկախ Հայաստանը չի կարող լինի։ Բայց Հայաստանը իր կախվածությունը տարբեր աշխարհ քաղաքական կենտրոններից, տարբեր պետություններից կարա այնպես բաշխի, որ առանց ցանկացած մեկի կարողանա ինքը հանգիստ գոյություն ունենալ եւ իր անվտանգությունն ու մինիմալ կենսական կարիքները հոգալ։ Հիմա մենք օրինակ միայն Ռուսաստանից էինք կախված, միայն եւ առանց Ռուսաստանի տպավորություն է ստեղծում, որ այս Ադրբեջանը կգա եւ ասենք իր զորբայությամբ կխլի ենթադրենք ինչ որ տարածքներ, հա։ Ինչու որտեվ այդ պահին քո բանակը մենաշնորհը քո էներգետիկ անվտանգության, տնտեսական անվտանգության, պաշտպանական համակարգը լրիվ տվել է Ռուսաստանին։ Դա էլ Ռուսաստանը թույլ չի տա կիսես, օրինակ կեսը թողես Ֆրանսիայի հետ, կեսը Իրանի հետ, կեսը մեկ ուրիշի հետ։ Ռուսաստանը դա թույլ չի տա, բայց սա է մեր անկախությունը։ Մենք եթե ուզում ենք լավ լինի, անկախություն ասվածը նկատի չունեմ անկշռության մեջ հայտնվել, նկատի ունեմ մեր կախվածությունը տարբեր պետություններից, տարբեր տերություններից այնպես բաշխենք, որ առանց ցանկացած մեկի մենք կարողանանք լիարժեք գոյություն ունենալ, կենսագործել։ Դա հասկանալի է, դա կլինի ընտրություններից հետո, երբ կորոշվի թե ով է լինելու։ Բայց ոչ մի ուժ Հայաստանում չի գնում սրան։ Ոչ մի ուժ, ցանկացած ուժ, օրինակ, հա, օրինակ ԱԺԲ-ն, ասում է գնանք արևմուտք, գնանք արևմուտք, գնանք արևմուտք։ Այսինքն էլի դուք բացարձակ կախվածությունը Ռուսաստանից եկեք փոխարինենք բացարձակ կախվածություն ենթադրենք Ամերիկայից կամ չգիտեմ Ֆրանսիայից։ Նիկոլը հիմա այդպես է խաղում, յանի թե գնում է դեպի Ֆրանսիայից կախվածություն։ Ոչ մի ուժ չի գնում դրան, որ ինչի Ֆրանսիայից օրինակ մենք պիտի կախված լինենք։ Օրինակ, եթե Ռուսաստանից գնում է անկախացման process, ինչի պիտի հաջորդ ուրեմն տաշտակը լինի ֆրանսիական տաշտակը։ Ինչու պիտի մենք հայտնվենք Միացյալ Նահանգներից կախվածության մեջ, ու այս բոլոր երկրները, իդեպ, այս բոլոր երկրները մեզ համար սրտացավ ու մեզ կարևորում են այնքան, ինչքան առնվազն Ադրբեջանին, տարածաշրջանային մեր առաջի մակարդակի մրցակցին։ Տարածաշրջանային մեր առաջի մակարդակի մրցակից, ասենք Ադրբեջանն է, երկրորդ մակարդակին կարանք ասենք, չգիտեմ, Թուրքիան է։ Հակառակորդը թշնամին, ոնց կուզեք ձևակերպեք։ Այս երկրները, որոնց վրա մերոնք փորձում են հույսները դնել, հույսները կապել, ու միաբևեռ ձևով, միաբևեռ։ Օրինակ ԱԺԲ-ն չի ասում, գիտեք, Ժիրայր Սեֆիլյանից օրինակ բերեմ, ասում է դե կամ բանը Արևմուտք կամ Ռուսաստան, երրորդ տարբերակը ո՞րն է։ Իրան։ Երրորդ տարբերակը Իրանն է, որը ինչքան էլ լավ լինի քո մրցակիցների հետ, ինքն էլ նույնչափ մրցակից է քո մրցակիցների հետ։ Օրինակ։ Ու ոչ թե միայն Իրան, այլ Իրան, Ֆրանսիա, Ռուսաստան։ Ենթադրենք։ Առնվազն այս երեքը ենթադրենք, կամ Իրան, ԱՄՆ, Ռուսաստան։ Այսինքն բոլոր այս ֆորմուլաների մեջ ոչ ոք չի գնում նրան, որ լավ է, եկեք մի հատ հաշվարկենք մեր բնական, ես կասեի ֆիզիոլոգիական դաշնակիցը տարածաշրջանում եւ աշխարհում ով է։ Տենաս ով է։ Ոնց անատոմիային նայում ես, այսինքն քարտեզին նայում ես, քո առաջի բնական դաշնակիցը քեզ սահմանակակից մի պետություն պիտի լինի։ Ադրբեջանն է, Վրաստանն է, Թուրքիան է, թե Իրանն է։ Այս 4-ի մեջ պիտի ասես ով է քո բնական դաշնակիցը, թիվ 1։ Հետո դրանից կախվածությունը դիվերսիֆիկացնես ուրիշ տերություններով, համագործակցություններով։ Պարոն Մանասյան, այս պահին ունենք այնինչ ունենք եւ ժողովուրդը պետք է ընտրի այս քաղաքական ուժերի միջև։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վերարտադրվի, դուք առաջին նախագահին հիշատակեցիք, նա ասաց դեռ ամիսներ առաջ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության վերարտադրությունը սպառնալիք կլինի, ավելի մեծ սպառնալիք երկրի համար, քան թուրք-ադրբեջանական սպառնալիքը։ Եթե Նիկոլ Փաշինյանը ժողովրդի քվեով գա իշխանության, մենք կկարողանանք դիմակայել այն ներքին եւ արտաքին մարտահրավերներին, որոնք այս պահին կան։ Մարտահրավերները ավելի են մեծանալու, եթե Նիկոլ Փաշինյանը գալիս է իշխանության։ Այսինքն ինչ է ստացվում, եթե Նիկոլը ջախջախում է
ռուսական թևը, ռուսական տարը ընտրական տեխնացուներին։ Այդ դեպքում նրանք չեն ստացվում, իրանց քայլերը չեն կարող անեն ընտրությունների միջոցով, Հայաստանը չեն կարողանում վերցնել ընտրությունների միջոցով, այլ եղանակով են փորձելու վերցնել։ Նրանք չեն հրաժարվելու։ Ուստի մի տարբերակ կա։ Ղասեմ Սուլեյմանի, ով ասում է չէ, տղեկ հələ տեղը բերեք, բայց Ղասեմ Սուլեյմանին 20 թվականի սկզբում են շարքից անել։ Այս օպերացիան շատ մեծ օպերացիան, որոնց գծագրվել է քայլ-քայլ։ Հաշվել են ոնց կարա լինի։ Ստեղ մի հոգի կարա եղանակ փոխի, դա Իրանն է։ Իրանական գործոնը, իրանական ռազմական ուժը կարա տարածաշրջանում բան փոխի հօգուտ հայերի, որովհետև հայերի ու Իրանի շահերը այստեղ կենսականորեն, կենսական շահերը այստեղ 100-ը 100-ի համընկնում են։ 100-ը 100-ի։ Բայց Նիկոլ Փաշինյանը փոխանակ սրանից օգտվի, գնաց Իրանի դուխով ասեց Արցախը Հայաստան է եւ վերջ։ Գրած էր, չէ՞, Նիկոլի թիկունքում, երբ որ Իրանում հանդիպում էր 2 տարի առաջ կարծեմ։ Նոր էր ընտրվել։ Հայ համայնքի հետ հանդիպում էր, գրած էր Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ինքը Իրանի դուխով մտավ խաղի մեջ։ Հետո խաչ քաշեց Իրանի վրա ու գնաց չգիտեմ ում հույսով ինչ էր անելու։ Ու ունեցանք այն ինչու ավելի բեթարն ենք ունենալու, եթե շարունակենք այս ձևով։ Ինչ է նշանակում այս ձևով։ Իրանի վրա թքած ունենալով արևմուտքի դեպի արևմուտք գնալ Ռուսաստանից կտրուկ հրաժարվելով։ Լավ, այս քաղաքական դաշտը, երբ որ դուք նայում եք եւ վերլուծում եք, ինչ ընտրություն ունի քաղաքացին։ Քաղաքացին։ Այո։ Ինչ սկզբունքով, ինչ փաստեր համադրելով պետք է գնա ընտրության։ Նախ պետքա քաղաքացին գիտություն ունենա, հասկանա այս ամեն ինչը, էմոցիաներով չտրվի, չառաջնորդվի։ Քաղաքացին է պատվեր տվել։ Նիկոլ Փաշինյանը այսօր ինչ առաջարկում է, այդ քաղաքացու երազանքներն է առաջարկում։ Ռոբերտ Քոչարյանն է իր այդպես բիրտ պինդ ձեռքը, որ առաջ է բերում, որովհետև մի զգալի մաս մարդկանց ասում են մեզ պինդ բիրտ ուժ է պետք։ Մեկը որ գալի ասում է գնանք Ռուսաստանի հետ միանանք պրծնենք, ժողովրդի մի զգալի մաս ասում է գնանք Ռուսաստանի հետ միանանք պրծնենք։ Այսինքն պետքա ժողովուրդը ստե ճիշտ հասկանա, ոչ թե ինքը հետևանքը, այս քաղաքական դաշտը իր իղձերի արտացոլումն է։ Իրանք հոգու խորքում ինչ իղձեր ու երազանքներ ունեն, իրար հակասական, հա, տարբեր, այդ ամեն ինչը հիմա քաղաքական դաշտ է ձևավորվել։ Միչև մեր մեջ այդ իղձը, այդ երազանքը չլինի, որ մեր անկախությունը մենք պատկերացնենք մի քանի աշխարհքաղաքական կենտրոնների հետ համագործակցությամբ, որտեղ թիվ 1 դաշնակիցը կլինի մեզ սահմանակից Իրանը, որի հետ մեր մրցակիցների հետ ունեցած հարաբերություններում մեր շահերը 100%-ով համընկնում են կամ 99%-ով համընկնում են։ Միչև սա ժողովրդի մեջ լայն շրջանակ զանգվածների կողմից հասկանալի, ընդունելի եւ բաղձալի չդառնա, չի լինելու քաղաքական այն ուժը, ով գալու է ու խաղա հօգուտ Հայաստանի։ Լինելու են քաղաքական այն ուժերը, որոնք մանր աֆիորաներով փորձելու են անել ինչ որ հիմա անում են։ Այսինքն սենց եթե շարունակենք, մենք սենց տենց մեր համար վատ կամ կորցնելու ենք պետականությունը, կամ էլ կորցնելու ենք պետականությունը։ Երկու դեպքում էլ կորցնելու ենք պետականությունը, հասկանում եք։ Ֆրանսիան ինչքան էլ մեր համար ջան ասի, նա չի ուզենալու Ադրբեջանի հետ հարաբերություններ փչացնի։ Եվրոպան Ադրբեջանի հետ հարաբերություն չի փչացնելու, Թուրքիայի հետ հարաբերություն չեն փչացնելու։ Նրանք Թուրքիային հույսով են, Թուրքիան առանձին ջրանցք է հեսա կառուցում, որ նրանց ՆԱՏՕ-ի ռազմական ներկայությունը Սևծովում ապահովի, դա կլինի 10, 20, 30 տարուց չգիտենք։ Այսօրվա իրանց սուր հարաբերությունները մի նայեք։ Թուրքիան լուրջ ՆԱՏՕ-ի համար դարպաս է կառուցում, հեսա կառուցելի է։ Իսկ Սևծով նավթոն պետք է մտնի, որտեղ Ուկրաինայի հարցը, Գրիմի հարցը թարմ պայելու են 50 տարի հետո լինի, 100 տարի հետո լինի։ Այդ հարվածը Գրիմի, Ուկրաինայի խաղաթղթով ՆԱՏՕ-ն անելու է։ Ու որպեսզի այս մասշտաբի խաղերի մեջ կարող է հանկարծ Ֆրանսիան գասի, գիտեք ինչ է, ինչա, ճիշտ է 3 կիլոմետր առաջ է եկեք, այդ 3 կիլոմետրը ադրբեջանական զորքեր, պիտի հետ գնաք, թե չէ ինչ, թե չէ ոչ մի բան։ Մեր շահերի համար ոչ ոք իր անցավ գլուխը ցավի տակ չի դնելու։ Եթե մեր հետ մեծ շահեր ունենա, համընկնի շահերը ինչ որ մեկի, միգուցե եւ մեր
կռիվը նրա հետ դառնա նույն ընդհանուր կռիվը, բայց այդ երկիրը, որ այդպիսի շահեր ունի, մեր մրցակիցների հետ, միայն Իրանն է։ Ռուսաստանը հակառակ շահերն ունի։ Ես հիմա ճիշտ հասկացա, ընտրապայքարի մեջ մտած քաղաքական ուժերից եւ ոչ մեկը դուք համարում եք, որ չի գնալու այնպիսի ճանապարհով, որ կարողանա եւ ինքնիշխանությունը պահպանի եւ սահմանային այս խնդիրները լուծի, որոնք այս պահին առկա են երկրում։ Ամեն մեկը ինչ որ մի բաժինը հարցի լուծելու է։ Ինչ որ մի բաժինը հարցի, բայց այդպես քաղաքական թիմ ուժ ձևավորված չկա, որ Հայաստանի հարցը լուծի։ Ինչու? Որովհետև էվոլյուցիան, որը քաղաքական ուժեր էր ձևավորում Հայաստանում, գնացել է հպատակության ճնշման տակ։ Այսինքն միշտ լավ տղեկը կամ գնդակահարվել են, կամ հայտնվել են բերդում։ Քաղաքական գործունեությունը թույլ է տրվել անել անողնաշարներին, այսօր էլ այդ անողնաշարների, այսպես ասած, մոտեցումները, ոճը, ձեռագիրը դարել է մի հատ ընդհանուր քաղաքական դաշտի ձեռագիր։ Անողնաշարներ։ Ես ընտրելու եմ, կարելի է ասել իմ անձնական կարծիքը, ես ընտրելու եմ Սամվել Բաբայանին։ Ինչու՞։ Որովհետև Սամվել Բաբայանը կարծում եմ այդքան տեստոստերոն ունի, որպեսզի հանուն Հայաստանի համարձակ գործարքների գնա։ Այդ թվում նաև մեզ համար կարևորագույն ուժերի հետ, դաշնակիցների հետ։ Ես կարծում եմ, որ Սամվել Բաբայանի ոչ Ռուսաստանը կարող է 100%-ով գնել, ոչ էլ Արևմուտքը։ Այդ դեպքում նա կարա թե ռուսների հետ, թե Արևմուտքի հետ, ասեցի, թե Իրանի հետ գնա հարաբերությունների։ Ու նա ես այդպես եմ ընտրում։ Ու դա մի հոգի է, դա ուժ չի է քաղաքական։ Դա մի հոգի է։ Ես հույսս դնում եմ, որ ինքը մենակով կկարանա հարցուցել։ Ոչ։ Բայց դա մի քար է ընդամենը, որ ես մեծ ամբողջ ազգը պետք է կառուցի ես պետություն կառույցը, դա ընդամենը մի քար է, անկյունակար է ինձ համար։ Ես իմ փայ որպես քաղաքացի, գիտեք, ոչ մի ուժի չեմ հարում։ Ես որպես քաղաքացի այդ մի քարը տե կդնեմ։ Ես չգիտեմ այդ շենքը կկառուցվի թե չէ, Չարենցի Նայիրին կա թե չէ, ես չգիտեմ։ Այդ երկիր Նայիրին։ Բայց ես հավատում եմ դրան, ես դրա հավատով ապրում եմ եւ այդ մի կտոր քարը ես կդնեմ այնտեղ ու կխոսամ էլի հոգուտեն բանի, որ հարգելիներս մենք մինչեւ քրեկներից չհանենք այն ավարիների ճակատամարտից մեր մեջ մցրած ինչ են անդադ այդ հունական օրիենտացիայի ժամանակ ավարայրի ճակատամարտով Իրանից հեռու պահել, բոլոր ժամանակներում մի ինչ որ առիթով Իրանից մեզ հեռու են պահել։ Այն դեպքում, երբ որ մեր պետականության ամենա լուսավոր էջերը եղել են, երբ որ մենք եղել ենք Իրանի հետ համագործակցության մեջ։ Դա որովհետև քո անատոմիան այդպիսին է։ Մեր անատոմիան, մեր կառուցվածքը, աշխարհագրությունը այդպիսին է։ Այլ ձև չկա։ Ռուսաստանը անմիջական մասնակցություն ունի այստեղ ընտրությունների։ Ռուսաստանը անմիջական մասնակցություն ունի Հայաստանը սովետական դարձնելու, ռուսական դարձնելու։ Եվ դրա մասին Փաշինյան, Լուկաշենկո, Պուտին հանդիպման ժամանակ, երբ որ քննարկվում էր գազի գինը, Պուտինը բառացի, բացահայտ ասեց, գազի ընդհանուր գնի, էժան գնի մասին կխոսենք, երբ որ կլինի ընդհանուր բյուջե, ընդհանուր հարկային համակարգ։ Ինչ է նշանակում ընդհանուր հարկային դաշտ, ընդհանուր բյուջե։ Նշանակում է նույն պետություն։ Բելոռուսի գլխին սարքել է արդեն Լուկաշենկոյով։ Հիմա Լուկաշենկոյի Բելառուսը պիտի գնալով դառնա ռուսական, փորձելու են դա անեն։ Ու դրա համար էլի մեծ գին է վճարելու Ռուսաստանը, անելու է, հետ չի կանգնելու։ Հայաստանում Բելառուսիա պիտի սարքեն Քոչարյանով։ Ես այդպես եմ կարծում։ Քոչարյանը պիտի գա, ոնց է Բելառուսում, չէ, Լուկաշենկոն, տնտեսությունների սարե, գործարաններն աշխատում են, անպետք բելառուսցիները չեն ուզում հասկանան, որ այս ինչ լավ մարդ է, այս սուրբ մարդուն ինչի են բան ասում, հա։ Բայց նա տանում է դեպի սովետ։ Ու Պուտինը դա բացահայտ ասել էր Փաշինյանին եւ Լուկաշենկոին։ Հիմա դրանից ավելի ինչ է պետք մեզ սա հələ տնտեսական ոլորտի խնդիրը բացահայտ խոսեցին, իսկ փակ դռների հետևում ռազմական խնդիրներին ինչպես են վերաբերվում։ Հայաստանը 200 միլիոն դոլարի ապրիլյան 16 թվականի ապրիլյանից հետո 200 միլիոն դոլարի զենք էր գնել, վարկ էր վերցրել Ռուսաստանից։ Այդ զենքը հասել էր մինչև Փաշինյանի գալը։ Այդ զենքը, այսինքն թշնամի զինվում է։ Տասնապատիկ քեզանից ավել զինվում է, Ռուսաստանը Հայաստանին չեր տալի այդ զենքը։
Իբր թե տվեց թղթի վրա օդի մեջ հայտարարություն, իրականում այդ զենքը չէր տալի։ 100 քանի միլիոն էլ դրանից այդ ինքնաթիռներն եկան առանց կրակելու հնարավորության։ Այսինքն այս ամեն ինչը Հայաստանին փակ դռներով ասում են ընկեր ջան, ուրեմն սենց, ուզում ես չոչնչանաս։ Մտի սովետական միություն։ Բանակը հանձնի մեզ, քեզ բանակ պետք չի, մենք կանենք ինչ որ պետքնա։ Տնտեսությունդ մեզ, լրիվ մեզ։ Դու խելոք նստի։ Քեզ ինչա պետք, մի քանի աշխատատեղ պետք կստեղծենք, ավելի լավը չլնես, քան թե ենթադրենք, չգիտեմ, ռուսական մի հատ ռեգիոնի Կրասնոդարցին։ Ինչով ես Կրասնոդարի հայից լավը։ Դու էլ դե մի հայ ես, էլի լրվի քեզ համար։ Սա է Ռուսաստանը անում հենց հիմա Հայաստանում, ու դա անում է ընտրությունների ճանապարհով դեռ կստացվի, չի ստացվի, ավելի բիրտ ու կոպիտ մեթոդների կդիմի, եթե մենք խելքի չգանք։ Իսկ մենք կարանք ցանկացած վարկյանի խելքի գանք, վերցնեն ու զանգեն Իրան։ Ցանկացած վարկյանի կարան։ Բայց էդ էլ չի արվում, որովհետև այնպես Ֆրանսիան ասում է՝ «Խի Իրան», բայց ես ինչ վատ տղա եմ, որ հասկանում եք, «Խի Իրան»։ Այդ տղա Նիկոլին են ասում, «Խի ես գնում Իրանի հետ, բա մենք ինչ վատ տղա ենք, որ արի մեր հետ»։ Իսկ Նիկոլը չի ասում, որ ընկեր անկախությունը ենթադրում է մի քանի կենտրոններից կախվածությունը այնպես դիվերսիֆիկացնել, որ ցանկացած պահի մեկին կարանաս բաց թողես։ Եթե դու չես կարող բաց թողել, ուրեմն դու անկախ չես։ Այսքան բանը Նիկոլ Փաշինյանը չի ասում Ֆրանսիային։ Չի էլ ասել վերջին տարիների ընթացքում, չի ասում Ամերիկային։ Իսկ երբ որ Ամերիկան ու ընդհանրենք Ֆրանսիան Նիկոլին կամ հայերին օրինակ Արցախյան պատերազմի Մինսկի խմբի հետ կապված խորհուրդներ են տալի, նրանք միշտ հաշվի են առնում Ադրբեջանը ինչ կմտածի իրանց մասին, Ադրբեջանը ոնց կվերաբերվի Հայաստանին։ Օրինակ, հա, ռուսական խաղաղապահը կարար մտներ 20 օր ավելի շուտ եւ մենք ունենայինք 2000 ավելի քիչ զոհ։ Սա կարար լիներ։ Բայց ընդեղ ասում են, պետք չի ռուսական խաղաղապահ, Նիկոլ ջան, պետք չի խաղաղապահ, ասա չէ, ոչ մի խաղաղապահ, ոնց որ 16 թվին Սերժն էր Լուկաշենկոին ասում ոչ։ Այդ Սերժը ում համար էր ասում ոչ։ Լուկաշենկոն ասում էր, քո համար ինչ տարբերություն, ռուսական զորքերը մտցնեն Ղարաբաղ, այսքան էլ փող ենք տալիս ձեր զարգացման համար։ Սերժը ասում էր ոչ, գաղտնալսումը հիշում եք, չէ։ Ում համար էր այդ ոչը։ Ղարաբաղցիքին դուր չէր գալի ռուսական սլավոնական արտաքինը։ Դա արևմուտքի համար էր, Ամերիկան ասում էր կասես չէ եւ վերջ։ Ամերիկյան դեսպանատունը որոշում էր ինչ պիտի ասի Հայաստանի ղեկավարը։ Ասում էր ոչ։ Սրանք էլ ասում էին ոչ։ Նիկոլն էլ նույն ձևի ասում էր ոչ։ Վերջը այնքան մինչեւ մտան ռուսները։ Եվ ինչ գնով։ Պարոն Մանասյան, Քաջարանում Ռոբերտ Քոչարյանը խոստացավ միասին կառուցել մեր երազանքների Հայաստանը։ Ձեր կարծիքով իր նախագահության 10 տարիներին նա կարող էր կառուցել այդ երազանքների Հայաստանը եւ մենք այսօր միգուցե չունենայինք այն իրականությունը, որ ունենք։ Ռոբերտ Քոչարյանը իր երկրորդ ժամկետում նախագահության 5 տարում 0-ին մոտ զենք է գնել Այն դեպքում, երբ որ այդ նույն 5 տարում Ադրբեջանը 450 միլիոն դոլարի զենք է գնել։ Ռոբերտ Քոչարյանը իր երազանքների Հայաստանը կամ այն, որ ինքը տենց ստեղծագործ շինարար նախագահ էր, այս ամեն ինչը կարա ներկայացնի մեզ միամիտ ժողովրդիս։ Բայց երբ որ մենք մի երկու թիվ ավել ենք կարդում, մի երկու հարց ավել ենք ծանոթանում, հա, ոնց կարաս 5 տարի դիմացը հակառակորդը 450 միլիոն դոլարի զենք է առնում, այդ առաջի այդ ռազմական սպառազինության մրցավազքի առաջին մեր լուրջ հետ մնալներ, լրջագույն հետ մնալներ։ Դու գրեթե գնումներ չէիր անում այդ ժամանակ։ Ում հույսով էր նստել։ Ռոբերտ Քոչյանի երազանքների Հայաստանը դա սովետական Հայաստանն է։ Դրա համար մինչև հիմա ինքը չի ասում ազատության հրապարակ, օպերայի հրապարակին, ասում է թատերական հրապարակ։ Մինչև հիմա ինքը սովետական ուրեմն սիգնալներ է ուղարկում եւ նրա երազանքների Հայաստանը դա է։ Ու ինքը կարծում է, որ ինքը հայրենասեր տղա է, որ տենց է մտածում։ Որտեղ ինքը տենց կփրկի Հայաստանը ինչ որ արհավիրքներից։ Ըստ էության ճիշտ է ասում, Հայաստանը եթե լինի մի հատ Ռուսաստանի մաս, կամ Չինաստանի մաս, կամ Ադրբեջանի մաս, պատերազմից խուսափի, եթե Հայաստանը Ադրբեջանի մաս լինի, ով պետք է Հայաստանի հետ կռիվանի։ Ռոբերտ Քոչյանի երազանքների Հայաստանը չունի պետականություն։
Ես այդպես եմ ընկալում, ես այդպես եմ տեսնում։ Ես կուզենայի ուրիշ բան տեսնել, այնպես չի որ ես տենց հատուկ հակաքոչարյանական եմ։ Այն ժամանակ, երբ որ Քոչարյանի նոր էին բռնել, հեղափոխության ալիքը այսպես ծփում էր, այդ ժամանակ ես Քոչարյանին ճանաչել եմ քաղբանտարկյալ եւ Քոչարյանի նկատմամբ, որ անձեռնմխելությունը, անտեսվել ապօրինությունը նրան բռնելը, նրան անգամ հարցաքննության չէր կարելի կանչել, որտեղ Հայաստանում չկար նախագահային իմպիչմենտի ենթարկելու մեխանիզմ, նախագահային անձեռնմխելությունից զրկելու մեխանիզմ, գոյություն չունի Հայաստանում։ Որ նախագահների անձեռնմխելությունը անձեռնմխելի է։ Ուզում ասեմ, ես Քոչարյանի նկատմամբ այդպես չի, որ ինչ որ հատուկ տրամադրված եմ, հասկանում եք, բայց երբ որ գալիս է, մարդը արդեն քայլ անում, դու սպասում ես, որ ինքը պիտի հաշվետվություն ներկայացնի հոկտեմբերի 27-ի համար, Մեղրու փոխանակման ծրագրի համար, շրջանի մինչև 99 թվականի, իսկ 99-ից հետո արդեն Մեղրու Միջանցքի, Շուշին առանձին որպես միավոր, լիքնդը բացատրելու բան ուներ Քոչարյանը։ Այս ամեն ինչին բացատրություն չի տալիս։ Ես քաղաքացի սպասում եմ, որ գիտեք, իմ ապագա ղեկավարը կամ տեխնացուն այդ բացատրություններով հանդես գա։ Եվ որ ինքը այդ ամեն ինչին բացատրություն չի տալիս։ Պոզների մոտ էլ ասում է, ես թերություններ, ես թուլություններ չունեմ, нет таких, ասում է, թուլություն, ասում է, ո՞րն է ձեր թույլ տեղը, ասում է, нет таких։ Ես հասկանում եմ, որ այս մարդը պրոբլեմ ունի, նախ ինքնահաստատման, երկրորդ այս հոգեբանությամբ ինքը ինչ է ուզում 21-րդ դարում սարքի, չգիտեմ։ 21-րդ դարում այդ հոգեբանությամբ կարելի է ֆեոդալական դարաշրջանում քաղաքակրթություններում ինչ որ բան է հասնել ու լավ բաների հասնել, բայց այս դարում դուելի կանչելով հարցեր չես լուծի։ Սա դուելի դար չի։ Եվ ավելին դուելը չեն կանչում այս դարում հայրենակցին, թեկուզ նա քո Ախոյանն է, քո մրցակիցն է։ Դուելի կանչող ես Պուտինին դուելի կանչի, Ալիևին դուելի կանչի, Էրդողանին դուելի կանչի։ Դուելի կանչողը այս մակարդակ, բա դու պետության առաջի դեմք ես գալի դառնաս։ Դու գալիս ես դառնաս թագավոր, այսպես ասած։ Ու դու դուելի ես ում ես կանչում դուելի։ Քանի տարեկան մարդ ես։ Քանի տարեկան մարդ ես, դուելի են կանչում։ 20-25 տարեկանը որ տենց բան անում, ասում ես լսի, դու հարցի լուծման ուրիշ ձևեր չգիտես, վերացել է։ Եկեք 3 միլիոն հայ ենք, 1.5 միլիոնը 1.5 միլիոնին դուելի կանչի, տենց իրար կոտորենք, նստենք մի կողմ։ Խի տենց է ներքին հարցերը լուծվում։ Ոչ։ Հենց ներքին հարցերը լուծվում են ինչ որ ձևերով, իսկ դուելի կանչում ես, երբ որ արտաքինից դու խնդրեմ ունես, արտաքինից ագրեսիա ունես երկրի նկատմամբ։ Պարոն Մանասյան, ընտրապայքարի տրամաբանությունը ըստ էության չի փոխվել, հատկապես նախկին նախագահների եւ վարչապետի պաշտոնակատարի առումով, նրանք շարունակում են մնալ փոխադարձ մեղադրանքների եւ իրավունքների շրջանակում։ Երրորդ նախագահն էլ ասում է, որ եթե ինքը լիներ երկրի ղեկավարը եւ այս օրին հասցրած լիներ երկիրը, ինքն իրեն կգնդակահարեր։ Այս պայմաններում նրանք մերժում են միմյանց դեմ կանգնելու եւ մեղադրանքներին պատասխանելու առաջարկը, հասարակությունը ձեր տպավորությամբ կկարողանա թաց չորից տարբերել, թե այս էմոցիաներին տրվելով ընտրություն կկատարի։ Նախ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի նկատմամբ իմ վերաբերմունքը բավականին, ուրեմն այսպես պատկառանք կա իմ վերաբերմունքի մեջ դեպի Սերժ Սարգսյանը։ Բայց ես չեմ ընդունում այդ խոսքը, որ եթե ես լինեի, ինքնասպան կլինեի, որովհետև ինքը եղել է Հայաստանի ղեկավար եւ իր ղեկավարության վերջին երկրորդ ժամկետը ես մոտավոր կասեմ թվերը, ուրեմն ինքը էլի ռազմական գնումներին պետք է անդրադառնամ։ Ռազմական գնումների առումով այդ տվյալները որքանով են հավաստի եւ որտեղից ցես։ Այդ տվյալները մասնագիտական կայքեր կան, այդ առումով հրապարակում են եւ այդ մասնագիտական կայքերից իմ Facebook-յան էջում գրած է, հղումներ գրած է, սկրինը արած, ոչ թե ես ինձնից եմ գրել, սկրինը արած գրաֆիկներով։ Երբ որ Սերժ Սարգսյանը մի քանի տասնյակ միլիոն դոլարի զենք էր գնում Հայաստանի համար պատերազմող Արցախի խնդիր ունեցող, Ադրբեջանը 2.3 միլիարդի զենք էր գնում, 100 անգամ ավել։ Այդ ժամանակ Սերժ Սարգսյանը առիթ ուներ ինքնասպան լինելու ու պատճառ էլ ուներ դրա համար։ Այդ տեսակ մրցավազքում հեծ մնալը դատավճիռ էր։ Դա պետության ինքնասպանության դատավճիռն էր։ Դա ինքնասպանություն էր Հայաստանի համար։ Այդտեղ պիտի քայլ արվեր։ Այդտեղ անպայման պիտի քայլ արվեր։
Եթե մենք այսպես պատմությունը կտրենք 18 թվականով, այլ 18 թվական ենթադրենք չի եղել, հա, նորից վերադառնանք այնտեղ։ Եթե վերադառնանք այնտեղ, դու տեսնում ես մի 4 տարում, 5 տարում 2.3 միլիարդ առնում է քո թշնամին հակառակորդը։ 23 միլիոնի առնում ես դու, 21 միլիոնի զենք առնում ես դու։ Կարելի է արդեն պատկերացնել ինչա լինելու հաջորդ օրը։ Հաջորդ օրը կարող է 2 տարի ուշանա։ Դու դա չգիտես լինելու է 18 թվականի մայիսի 27-ին, թե 20 թվականի սեպտեմբերի 27-ին։ Բայց այդ թվերը տեսնելուց հետո դու կարող ես հասկանալ, թե ինչա լինելու հաջորդ օրը։ Սերժ Սարգսյանը շատ լավ հասկանում էր ինչա լինելու հաջորդ օրը։ Ես չեմ ասում թող ինքնասպան լիներ։ Մենք այդքան շատ փորձառու կադրեր չունենք, որ պատվախնդրության համար նրանք ինքնասպան լինեն։ Դա էլ հնում մնացած մի անպետք բան է։ Մեզ կադրեր են պետք։ Պատվախնդրությունը պետք է համբերատարությամբ եւ գալիք պատերազմներին, ճակատամարտներին համբերատար պատրաստվելու մեջ լինի, ոչ թե ինքնասպանության։ Բայց գիտեք ինչ կա, թող ազնիվ լինեն, նախ իրենք իրենց հետ, հետո մեզ հետ, թող ազնիվ լինեն, այս ինչ տեղի է ունենում, սա արդեն 18 թվականին պարզ էր, պարզից էլ պարզ էր, մի տարբերությամբ, ոչ ոք չէր կարծում, որ Հայաստանը պատերազմի կգնա, բոլորը կարծում են, որ Հայաստանը կհանձնվի, կանի բոլոր են պահանջները, որ Ադրբեջանը ներկայացնում է եւ ամեն ինչ կվերջանա։ Էլի նույն ձևի կասեին դավաճան, նա էլ կասեր դուք չեք հասկանում, ես հանուն ձեզ արեցի, այդպես Նիկոլին ենթադրենք գնդակարեին, միտեղ սկի չէր կարողանա բացատրություն տար։ Սկի չէր կարա լուսաբաներ։ Բոլորն սրան էին սպասում, բայց սա չեղավ, Հայաստանը պատերազմ հայտարարեց։ Ոչ թե հայտարարեց, այլ ընդունեց պատերազմը։ Հայաստանը պատերազմը ընդունեց ու գնաց պատերազմի, բայց գնաց պատերազմի միլիարդավոր դոլարների դիմաց մի քանի 100 միլիոնանոց զենքով ու զորքով։ Հայաստանը գնաց դրան։ Թե արդեն որտեղ մանր դետալների մեջ սխալներ եղան, դա էական։ Հիմա ժողովուրդը կարա այսքան բանը հասկանա։ Իմ տղան, որ մուլտֆիլմ կամ ֆիլմ ենք նայում, ասում է պապա, սա բարի է, ու ես կներեք, էլ օրինակ ցույց է տալի մի հատ վիշապ Monster։ Ասում սա բարի է։ Իմ դաստիարակության եւ արժե համակարգի մեջ մոնստերները բոլորը չար են, բայց այդ ֆիլմում եւ այդ մուլտֆիլմում բոլորը մոնստր են։ Բոլոր մոնստրերը կռվում են բոլոր մոնստրերի դեմ։ Հայկական քաղաքական դաշտի պայքարը դա է։ Ստեղ չարեր եւ բարիներ չկա, ստեղ բոլորը մոնստր են։ Բոլորին կարելի է ամենավերջին հայոյանքը տալ ու հիմնավորել։ Եվ բոլորի կողմնակիցները քեզ կֆռան եւ կտան իրանց թայֆաբազարի սկզբունքով հակառակ հայհոյանք եւ քեզ կկապեն այն մյուս մոնստրի հետ, կասեն որ դու մեզ հայոյում ես, ուրեմն դու այն մյուս մոնստրի համակիրն ես։ Այս մոնստրերը չեն հասկանում, որ դու ոչ մեկի համակիրն ես, պարզապես դու հասկացել ես, որ նրանք բոլորը մոնստր են, բայց բոլորին ոչ ասել էլ չի լինի, որովհետեւ դրանից պետությունը չի շահում, պետությունը մեկա տուրն են տալու։ Հիմա ժողովուրդը ստեղ ոնց կողմնորոշվի, ինչ անի, ինչ չգիտեմ։ Օգտագործեք հարթակը եւ դիմեք ժողովրդին, ինչ կասեք։ Հատկապես չկողմնորոշվածների։ Մինչև չհասկանանք, որ Իրանում է մեր խնդիրների լուծումը, մինչև բոլոր քաղաքական գործիչները իրանց ցանկացած այլ ընտրանքներ առանցարկելու մեջ Իրանը չբերեն որպես թիվ 1 այլ ընտրանք, ելի եմ ասում, ոչ թե միակ երկիր, որից մենք կախվենք, այլ կա միշտ երրորդ տարբերակ ու այս դեպքում երրորդ չէ, առաջի տարբերակը Իրանն է, երկրորդ տարբերակը Ռուսաստանը, երրորդ տարբերակը Արևմուտքը։ Սա մեր ժողովուրդը պիտի հասկանա։ Ես չգիտեմ այս ընտրություններով կհասկանանք, 5 տարի հետո կհասկանանք, հողեր կորցնելով, թե նոր հողեր նվաճելով, ազատագրելով կհասկանանք։ Ես դա չգիտեմ, բայց ես մի բան գիտեմ, մինչև սա չհասկանանք, երբեք Հայաստանի Հանրապետությունը չի կարողանալու ինքնիշխան իր տարածքում գերիշխան եւ գլխավոր աշխարհ քաղաքական կենտրոններից անկախ քաղաքականություն եւ կյանք վարել։ Երբեք դա չի լինելու։ Մինչեւ մենք սա չհասկանանք։ Էս այն ասելիքը։ Ամեն քաղաքացի պիտի լինի քաղաքականապես այնքան հասուն, որպեսզի բոլոր գործիչների հետ հայտարարությունները սկսան Լևոն Տեր-Պետրոսյանից բոլորին հարգալից են վերաբերում, բոլորին մեծարում են, բայց բոլորի
ժամանակը անցել է։ Նրանց պատկերացրած մասշտաբներն ու քայլերը շատ մանր են, չեն ապահովում երկրի պահանջները։ Պետությունը շատ ավելի բարդ ժամանակներում է հայտնվել, որտեղ հին լուծումները չեն աշխատում ու չեն աշխատելու։ Ուզենք թե չուզենք, անկախությունը դա դիվերսիֆիկացված կախվածությունն է։ Ուզենք թե չուզենք, եւ դա առնվազն 3 խոշոր կենտրոնից պիտի լինի, որոնցից առաջինը մեր անատոմիական, աշխարհագրական, բնական դաշնակիցն է, որը պիտի լինի։ Իսկ Նիկոլը եկավ ու քանդեց դա։ Մյուսներն էլ պատրաստվում են ընդհանրապես Սյունիքը այնպես փակել, որ ստեղով Իրանը դուրս չգա Վրաստան, Սևծով, Ուկրաինա, Եվրոպա։ Մյուսներն ընդհանրապես ուզում են, որտեղ Ռուսաստանը շատ լավ է հասկանում, որ օրը հայը հասկացավ Իրանի կարևորությունը, իր շահերի ու Իրանի շահերի համընկումը, որ օրը հայը հասկացավ, այդ օրը ինքը վերջ կորցրել է այլևս Հայաստանը, որտեղ Իրանին ինքը չի կարա ռազմական շանտաժով, սպառնալիքով կամ ինչ-որ ուրիշ բաներով հետը խոսա, չի կարա։ Իրանի հետ Միացյալ Նահանգները չի կարում այդ լեզվով խոսա։ Հասկանում եք։ Դա անհնար է։ Իսկ մերոնք պատերազմից 27 օր առաջ, որ գիտեն լարվածա դաշտը, գնացին Իսրայելում դեսպանատուն բացեցին հույսով, որ եվրեներին պինդ գրկենք, նրանց քաղաքական ազդեցությունը աշխարհում մեծ է։ Միգուցե մեզ կաջակցեն։ Եթե Իսրայելը լիներ մեզ սահմանակից երկիր, տենց հույսեր կարելի էր փայփայել։ Բայց ցանկացած երկիր, որը մեզ սահմանակից չի, մոռացեք ժողովուրդ, հույսեր չի կարելի դրանց հետ կապել։ Նրանք ստեղ եկել են քամելու, տանելու, շահագործելու, օգտագործելու, ինչ ասեմ։ Ստեղ միակ մեկը, որ կարա վախենա քո երբ ես դու վախենում, որ ինչ-որ մեկի տունը հրդեհ կընկնի, երբ որ քո տունը դրան տանը կից, քո տանիքը նրա տանիքի հետ է հարևան, որտեղ նրա տան հրդեհը քո մոտ է ճարակվելու, շատ արագ։ Իսկ բոլոր այն տները, որոնք մեր տնից հեռու են գտնվում, նրանց միևնույն է, հրդեհ կընկնի մեր տունը, կպայթի, ջրհեղեղ կլինի, ինչ կլինի, նրանց միևնույն է։ Նրանք ընդհանրապես ինչ-որ տոնական առիթով կամ սքի առիթով եկած ցավակցողներ կամ չգիտեմ, շնորհավորողներ են։ Էսի մեր ժողովուրդը կհասկանա, մենք ունենք լուծում։ Վաղը հասկանա, մյուս օրը լուծումը լինելու է։ Վաղը ժողովուրդը սա հասկանա, մյուս օրը լուծումը լինի։ Ոնց է լինելու, դա ձեր գործը չի։ Դուք հələ հասկացեք, տեսեք մի օրում ոնց է լուծումը լինում։